Vahvanije vuisavatatsutas Kristos astras mej vaya vahvanya urtnya avatavur tavur zavaka zaisin tovanyak sup yev patvakan khachivut koi kharutyan kirkya eremelik yev anerevut tshnamun arjanavoryak gurutyan kharavrelis kez otor yev kutsrpo ayjem yev misht yev avityan es habitenits amen Աստված օրհնի ձեզ, գնահատականությամբ ուզի ծրագրերը իրականանա, Աստծո կամուրջ, Աստծո զորության մեջ ժողովուրդը թող ցեղասպան ծառը իր մեջ անի ընդունման կամ հաստատման ամբողջ աշխարհի օրջագործության սանյան արդարությունը Աստված հաղթել եք ամեն Օրհնյա դեպել Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ ես ինձ Սուրբ Երիցի անունքով եկես ցե արքայությունքով Երիցին կամքով որպես երկինս եւ երկրի ըսած մեր հնապազորդուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեր թող մեր օսպարտապանած եւ մի տաներս մեզ փորձություն այն բրդյաս մեզ չարել զիգոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիտյանս ամեն Սուրբ խաչիվս աչես ու կստես, իսովա պրգես ես մեզի մեղած, և կեցուս ծեշտորի ողորմության յուրով, ամենակալ տեր աստված մեր, կեցո և ողորմյա, կեցո տեր և ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, պահպանիչ և հույս հավատացելոս Քրիստոս աստված մեր, պահյա, պահպանյա, օրդնյա, ըստարայքս, Եվ ավախինքս, եվ նախագիծը, տուր նրանց տեր, մարմնի և հոգու առողջություն, ընտանյաց հաջողություն, խաղաղություն, ամենայն գործողոց հաջողություն և իմաստություն, ընդովանյավ Սուրբ և պատվական խաչիվտքովի խաղաղության, հրկյա և ազատյա, հերևելի և հաներևույթ թշնամբույթ, Արժանավոր յագութիամ փառավորելս քեզ ընդհոր եւ ընդսուրբ օգնույթ այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն Աստված օրհնի ձեր նախագիծը Աստված զորացնի ձեզ որ նմանատիպ նախաձեռնությամբ եք հանդես գալիս բոլորիս պահին է ձեզ նման մարդիկ Հայաստանում եւ տարածքս աշխարհի մեջ բոլոր աշխարհի բոլոր ծագերը հայր այսպիսի նախանձախության պանդեստան, որտը պետք է որս էլ նախանձախնդի լինենք, որ Թուրքիան կարող ընդունել այն ինչ որ կատարել է դարի ցեղասպանություն, կարելի այսպես ասել դարի ցեղասպանությունը, բոլորս էլ ունենք զոհեր, բոլորս էլ ունենք օրստեր, բոլորս համար դա շատ մեծ ցավ է, որ ապրել են մեր պապերը եւ մենք նրանց ծերունդներն ենք Մերանց այդյան կանչը մեր պետք է պահանջեք դիրկերից։ Մեր որոնք ողենքերը դեռ բաց են, իրանք դարման են են հրվենքին, անել է մեր։ Դարման էլ անել, դա ոչ ինչով չեն մեր մասելի մեր ցավը։ Մենք այսօր մի ես միջև մեկ դար հետո պատկերոսնենք իշկան մանը հայ պետք է մանը։ Խաչկրշեցին Հայաստան, դա Հարցեցին ոչնչացնելով, հնաճնջելով, ինչպես իրենք հինասում են, պետք է թողնեն մեկ հայր անել թանգարան։ Աստված մեր դատա արդարա, Աստված մեր կողմից է, Աստված իրեն հավատացողին, իրեն վստահողին, երբ եք նրան հետ վերջ ու վերջով ընդունելին։ Հաջողություն։